2021 երրորդ դարում մեր սերունդը թվում է, թե բացի համակարգչային խաղերից ոչինչով չի զբաղվում։ Սակայն դա այդպես չէ։ Այսօր մենք ունենք այնպիսի սերունդ, որի հետ կարելի է կապել նպատակներ։ Ես ծնվել եմ Կաթնադու գյուղում, սպորտի հաճախել եմ 8 տարեկանից, արդեն քանի տարի է մասնակցում եմ և ունեցել եմ շատ հաջողություններ։ Շնորհիվ Սամվել Դարփինյանին։ Ես մասնակցել եմ տարբեր առաջնությունների, վերջին եղավ Վրաստանի առաջնություն և ես գրավեցի առաջի տեղ։ Հայաստանի առաջնությունները են շատ եղել, նույնպես առաջի տեղ եմ գրավել։ Ես այս սպորտը ինչ-որ չափով իմ կյանքում ահագին տեղ է զբաղեցրել և ունի իր ներդրումը իմ կյանքում։ Մերոնք ուղարկել են ինձ կարատեի, իմ ուժերը տեսնելով և նրանք գիտեին, որ ես առաջ եմ գնալու և այդպես է եղավ։ Ես այս կարատեին շատ եմ սիրում և ուզում եմ շարունակել ինչքան որ կարողացա։ Առաջի հաղթանակ եղել է Երևանում, առաջի մրցումը Եղեռնի կապակցությամբ էր, ես գրավել եմ առաջի տեղ։ Ինձ տվեցին գավաթ մետալ և պատվոգիր, դրա հետ մեկտեղ նվեր։ Առաջնություն ինձ ավելի ցանկությունս ավելացավ, որ կամ կարատեի մասնակցեմ։ Ես վստահ եմ, որ ապագայում ավելի լավ բաներ կհասնեմ։ Ես ծնվել եմ Օռլովկա գյուղում, պարապել եմ այս սպորտով 8 տարեկանից, արդեն 8 տարի է, առաջի անգամ առաջի տեղ եմ առել Երևանում, շատ տեղ եմ մասնակցել, Հայաստան, Վրաստան և շատ տեղ եմ գրավել, ապագայում ես նպատակ ունեմ աշխարհի առաջնության դուրս գալ և գրավել առաջի տեղ։ Ոգևորություն տվեց այս սպորտով առաջ գնալու ու ավելի լավ պարապելու։ 8 առաջի տեղ ունեմ, 2-րդ, 2-րդ, 2-րդ և 3-ադ էլ պարտվել եմ։ Լինոզմին դայ սպորտ դպրոցում գործում է սպորտային տարբեր մարզաձևերի խմբակներ, որոնցից աչքի է ընկնում իր պատրաստվածությամբ Շինկյոկուշին կարատեի խմբակը։ Ծնվել եմ Երևանում, եկել եմ այստեղ, սկսել եմ պարապել 7 տարեկանից, հիմա ունեմ 4 տեղ, գրավել եմ առաջին, 2-րդ, 2-րդ, միատել 3-րդ։ Առաջ տեղը գրավել եմ Թբիլիսիում, Թբիլիսի մրցմանը, հաղթել եմ 2 հոգու և գրավել եմ առաջ տեղ։ Ես կարող եմ շարունակել, պարապում եմ և ուզում եմ պարապել մինչև վերջ։ Ես հաթխայից եմ, ես եկել 11 տարեկան եմ, ես սիրով եմ եկել կարատեի, ես պետք է շարունակեմ կարատեն և մրցանակները նորից հասնեմ։ Ես այս մրցանակին արժանացել եմ 3-րդ տեղը, ուշ 2-րդ տեղը եմ ստացել Երևանի առաջնությանը։ Այդիկ տեղը ցոր ես ավելի լավ պարապեմ, որ ավելի մեծ հաջողությունների հասնեմ։ Ես ապագայում կուզեի դառնալ կարատեից կամ աշխարհի չեմպիոն։ Բազմաթիվ մրցումներից այսօր պատանիները վերադառնում են հաղթանակներով։ Նրանք գալիս են պարապմունքների քաղաքի տարբեր գյուղերից, գալիս են համոզմամբ ու այն նպատակով, որ այս ոլորտում կունենան հաջողություններ ու ապագայի հետ կապված պլաններ։ Երեխաները շուտվանուց է պարապում են, գրեթե հենց առաջորդվանից, իր բացել ենք մարտարվեստի դպրոցը, երեխաների մոտ մեծ ոգևորություն է նկատվում, ձգտում են, երազում են գնալ առաջ ու իմ աշխատանքն է իրենց օգնել, իրենց մեջքին կանգնել, տանել, ուղել, իրենց սխալը ամեն պարամունքի մրցումների գնալով բացահայտում ենք թույլ կողմերը, ամեն մրցումից հետո գալիս ենք, դրանք մաքրում ենք ուժեղանով և գնում ենք դեպի առաջ, դեպի հասնելու մեծ սպորտ, դեպի աշխարհ, որ ունենանք լեգենդար սպորտսմեններ ու այս երեխաները, ովքեր որ խոսացին, մեր չեմպիոններն են ու իժոք, դրանց մեջ նկատվում է, ծնողները ամենակարևորը հավատում են, ոգևորություն ունեն, որովհետև մենակ երեխայի այս օրադրության մարզման գալը դա շատ քիչ է, պետք է նաև դրանով զբաղվի ծնողը, ծնողը ոգևորվի, երազի, որ երեխան հասնի բարձունքների։ Կարելի է մեր տարածաշրջանը դարձնել լավ սպորտային միատ կենտրոն, որտեղից դուրս գան լավ սպորտսմեններ, որ ամբողջ աշխարհը իրոք ճանաչի։ Իմ նպատակ, իմ երազանքը դա, երեխաներին փորձում եմ տանել այդ ուղղությամբ։
Ունենք երեխաներ, որ արդեն գնացել են Երևան, այնտեղ համ ընդունվել են ֆիզկուլտ ինստիտուտ, համ այնտեղ մարզվում են ու շարունակում են այնտեղ կայացինը կյոկուշինկայ կարատեն, արդեն դուրս են եկել, ոնց ասած մյուս ուրով են դուրս եկել ու ստեղից այս երեխաներին արդեն ոնց ասած պատրաստի կադրեր են, պետք է էլի ճիշտ է, չեմ ասում, որ ունենք աշխարհի մակարդակ, բայց ձգտում ենք դեպի դրան ու իրանց է ուղարկենք, գնան, տեկուզ վրա թիլվիզ գնան, դեղ շարունակեն, որտեղ որ ուսանողությունը, որտեղ որ գնում են, լավ ֆեդերացիա ունենք Թբիլիսում, կարող են այնտեղ շարունակել, Երևանում ունենք, որ չգնան ուրիշ տեղ, մասնակցեն մեր տարածաշրջանից ու մեր երկու դրոշը ներկայացնեն Հայաստանի, որ Վրաստանի դրոշների տակ հանդես գան սպորտսմենները։ Փոքր քաղաքից մեծ մարզիկներ հուսով են կունենան ապագայում։ Եկեք ճանաչենք ու գնահատենք մեր ապագա աստղերը։